Կաստուրիչը լիման է պատրաստվիրացնել ստանդարտը և հարվածում է ու բավականին։ Հուկաս Պողոսյան ստանում է նորից գնդակը, Հուկաս Պողոսյանը փոխանցում տուգանա իրապարական, հաջող է գործում վիմերկատին։ Կար առաջարկեց ու հաղթեց, փոխանցում առաջ, չկա խաղից դուրս վիճակ, ոչ, լրում է մրցավարի Սուլիչը, պայերելի փոխանցում տուգանային հրակետ, դարպասային գիծն է իդեմս Վալերիո Վիմերկատի, բայց այս դրվագը վստահություն չներշնցեց, Պետրոս Ավետիսյանն է գնդակով, որդորեցին նրան մնալ, Կովալենկոն եվս տուգանային հրապարակում չէ, փոխանցում, դե դեջքոն կարող էր եզրապակել, շատ լավ էին, մնակը Կովալենկոն է դիմավորում, Օսիպովին, Օսիպով, ինչ էր սա, հիմա մի բան մտածեց Սպենիկ Հովանիսյանը, լավ փոխանցում էր, Արարատն է տուգանային հրապարակում, և ձերքին դիպավ գնդակ Արթուր Ավակյանի, բայց այնտեղ 11 մետրանոց չկա, հստակ ցույց է տալի ժեստը Հերիկ Նալբանդյանը, կրկնապատկերը խնդրեմ, հարված ու թույլ է տալիս Նալբանդյանը, խաղարկում Դանիելինի հետ ու խախտում, 11 մետրանոց, այո, 11 մետրանոց հարված, Ազարով, Ազարով և գոլ, բացում է խաղի հաշիվը, Երևանի Նոան, համար 39, Վլադիմիր Ազարով, 31-րդ րոպե, փորձում է վրեժ խնդիր լինել, Գունկոյի թիմը Վանաձորում կրած պարտության դիմաց, այևս մեկ անգամ հրեց, ձերքը դրեց, միանշանակ է, որ ձերքը դրեց, և հիմա տեսնում ենք Ազարովի 11 մետրանոցը, շատ հանգիստ, մոտեցավ գնդակին առանց լարվածության, ինչ չէ կիչնել ցատկեց իրեն իր դեպի ձախ, այնտեղ կար նաև խնդիր, որ եթե նույնիսկ գնդակ, այս դրվագից էլ կլինի, Ջիմի Բենդն ու դրվագը, փոխանցում, Ազարով, Ազարով, և ասպեք փոխանցում, չկարողացավ, Վադիմ Պայրելն էր այդպես ուշում, իմա այլ դրակենտրում հարվածում է, փոխանցում, հարված, հիրապարակ Քոչարյան, հերվից է հարվածում Քոչարյանը, վտանգը, թույլ է տալիս իրաստեն անկյունային Նալբանդյանը, փոխանցում տուգանա իրապարակ, վտանգավոր է, կարելի արվացել, փակում են արվացի ճանապարը, շարունակվում է լորի գրո, եվս մեկ փոխանցում, այստեղ էլ անհասց է, փոխանցում առաջ, լորին ճնշել է, երկրորդ խաղակեսի մեկ դարկում, բայց փոխանցումը Քոչարյանի ուղությամբ մեղմ ասած լավը չէր, Գարեգինյան հիմա կարող է արդեն վտանգավոր լինել, նոան հակագրում է, Վադիմ Պայրելի սպասում է Ավետիսյանը փոխանցման, և գոլ, Նոան երկրորդ գնդակն է ուղարկում լորի դարպասը, բայց արդեն ինքնագոլի տեսքով, կրկնապատկերը տեսնենք, շատ լավ փոխանցում կատարեց Յուրի Գարեգինյանը, հիշում եք որտեղից սկսվեց այս հակագրոհը, և այո, այո, ինքնագոլ էր սա Ռուդոսելսկի ոտքից, գնդակը հայտնվեց դարպասում, այն պահից սկսած, երբ ես նշեցի, որ կարող է վտանգավոր գրոհ ստացվել լորի կատարման, բայց շատ անփույթ փոխանցում հետևեց Քոչարյանի ուղությամբ, Նոան խլեց գնդակը, կհասկանանք ընթացքում վիճակագրության մեջ ինչպես, Ալեշանդրե Օլիվեյրա շարժվում է առաջ, միացրել է արագությունը, կհարվածի և մի փոքր շեղում, բայց չեմ կարծում, որ պարտությունը պետք է այսպիսի էմոցիաներ առաջացնի, իմ ապնոյի թվին է պատկանում, որ կարող է Հայաստանի ցանկացած թիմի մեկնարկային կազմում խաղալ, Մարինին է հարվածում, Քոչարյան և դուրս եկավ թիկունքից, Մոնրոյ Արարատը, Ջունիոր Մարինի ձախից կա տարբերակ, միայնակ է գնում Արարատ, հարված և գոլ, Ժոաու Ժորդի, Մոնրոյ Արարատ 3-0, Մայր Ժորդի, Մոնրոյ Արարատ
կարծում եմ ոչ ոք չհավատաց, որ Արարատը միայնակ գնալու է, անցնելու է ամբողջ կիսադաշտը եւ հարվածելու է, բացեցին նրա արջև ճանապարհը, կարմիր գորգ փռեցին եւ խնդրեմ, նայեք լուսատախտակին, հաշիվը 3-0 է, առաջին գնդակն է խփում Մոնրոյ Արարատը, եթե չեմ սխալվում Նոայի կազմում, Հայաստանի ավակականի թեկնածու է, հիշեցնեմ, Մոնրոյ Արարատը, եւ կարծում եմ կարող է երկին հայտնվել ավակականի մարմնի հաղթանակը, դժվար է լինելու իհարկե Լորի համար հետ բերել, փորձած իհարկե ոչ անհնարին, բայց ես մենք նկատում եմ, որ Ալբերտ Սոլոմոնովը դժգոհում է երկին ըստ երևույթին ցավարական գործողություններից, բայց այն դրվագը չէր դամ յուրօրինակ, բայց հետաքրքիր տարբերակ է եւ գոլ կրճա ցածից փոխանցում վտանգավոր է, հարված եւ հիմա Շլիման մնում է գնդակով Լորին, Վարդան Բակալյան դեպի ցախ Սկոբլիկով, Բակալյան հարված, Հարությունյանն է հարվածում պատին ուղիղ եւ այստեղ էլ կոպիտ է գործում, այս կորստում է նաեւ գնդակը Լորին, Գեգամ Հարությունյան շատ լավ փոխանցում է։